Ուշադրություն, սիրված հաղորդումն իր հեռուստադիտողներին է ներկայանում նոր մոտեցմամբ. Drive News-ի անձնակազմը մեկնում է Եգիպտոս. Ինչ մեքենաներ են շրջում այնտեղի փողոցներով, ինչ մրցությունների են նրանք մասնակցում. Այցելություն, դրիֆթի և թանկարժեք մեքենաների ցուցադրություն. Drive News, միակ հաղորդումը հագեցած լավագույն տեխնիկայով, կցուցադրի ձեզ այն ամենն, ինչը կապված է ավտոմեքենաների և դրանց բացահայտումների հետ. Drive News, կենտրոնի եթերում. Հաղորդման հովանավորն է Flash Tegeta Motors-ն իր հանկուկ անվադողերով։